Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Ժողովրդի հոգսերով ապրող մարդ, հզոր լինի։ Մեզ պետք է հայրենասեր առաջին հերթին, Գարեգին Նժդեհի նման հայրենասեր մարդ, ով ասել է՝ իմ հոգին ունի երկու հենարան՝ Աստված եւ հայրենիք։ Այն մարդը, որի հայրենիքը չի սիրում, տեղ չունի մեր հայրենիք Հայաստանում, իմ կարծիքով։ Ես վատ եմ զգում, որ նման վարչապետ ունենք։ Մեզ պետք է առաջին հերթին քաղաքականությունը ճիշտ վարի արտաքին պետությունների հանդեպ։ Ներքին այս ասֆալտ անելը կամ ինչ որ վերելակներ սարքելը դա հարցի լուծում չի։ Մեզ պետք է շատ խելացի, բանիմաց, դիվանագետ ղեկավար, որպեսզի ժողովրդի մեջ հարգանք վայելի, ոչ թե ով ինչ ուզենա ծաղրի։ Մեզ ուժեղ ղեկավար ա պետք և շատ խելացի։ Ես գիտես ինչ, էլի կարող ա մարդիկ լինեն, որ բանիմաց լինեն, ուղղակի ես որ Կարապետյանին եմ ճանաչում, Կարապետյանի մասին եմ ավելի շատ լսել, դրա համար եմ ասում Կարապետյանին, իսկ կան մյուսները ես չեմ ճանաչում, ճիշտն ասած։ Մենակ այն ղեկավարների, որ աշխարհը ղեկավարի։ Պատերազմը չիրի, մեր երեխանցը զոհ չունենանք։ Նենց ղեկավար ա պետք, որ այսօրվա ղեկավարի պես չլինի համենայն դեպս այդ 100%։ Մեզ պետք է, որ մեր Հայաստանն ուժեղ լինի։ Ես Արցախից եմ, կուզեմ նենց ղեկավար լինի, որ Արցախը հետ բերի։ Ուժեղ, հզոր, խելքով։ Ուժեղ ղեկավար։ Լավ ղեկավար ա պետք։ Չեմ մտածել այդ մասին։ Ինչու՞ չէ, թող բարի լինի, բայց ուժեղ լինի, ամեն հարցում ուժեղ դիվանագետ լինի, իմանա ոնց անի, որ մեր երկիրը անվտանգ պահի, ամենակարևորը։ Լավ ղեկավար ա պետք է, որ մեզ լավ ղեկավարի։ Ղեկավարը պիտի լինի առաջին հերթին ժողովրդավարական։ Նա պիտի սիրի իր ժողովրդին, իր հայրենիքը, ոնց որ իր տունը։ Հենց որ ղեկավարը պիտի լինի առաջին հերթին հենց դա։ Դրանից հետո խաղաղասեր պիտի լինի, պիտի ձգտի արտաքին, ասենք, պետությունների հետ կարողանա նորմալ լեզու գտնի, լինի գրագետ։ Համ ուժեղ լինի, համ ժողովրդական։ Այնպիսի ղեկավար, որ բոլորի հետ համերաշխ, հանգիստ լինի, Հայաստանը լավ պահի։ Ոչ թե Հայաստանն ասի մեր Հայաստանն ա ու հանձնի Ադրբեջանին։ Ինքը պետք է գիտակից լինի, լավ լինի, ավարտած դիպլոմ ունենա, որ կարենա, ճիշտ է, վերանորոգում անում ա, բայց դա կապ չունի ժողովրդի հետ։ Ինքը պետք է խելացի լինի շատ, բայց ես նախընտրում եմ Սամվել Կարապետյանին, որովհետև ինքը շատ էստեղ էլ ա շենքեր սարքել, ամեն ինչ էլ սարքել ա։ Մեր ղեկավարը պիտի ունենա իմաստություն, խելք, կարողություններ, ժողովրդի հետ վարվելու ունակություններ։ Մենք սպասում ենք ուժեղ Հայաստան, ուժեղ ղեկավար, ուժեղ առաջնորդություն։ Հանձինս Սամվել Կարապետյանի, որը ունակ է և կարող է մեր երկիրը այս վիճակից հանել։